Ռուսաստանցի խաղաղապահներն Արցախցի ակտիվիստերին հորդորել են սպասել մինչև դեկտեմբերի 26-ը։ Այդ օրը խոստացել են կյանքի ճանապարհի բացման հարցին լուծում տալ։ Զորակազմի գնդապետի հետ բանակցությունների արդյունքները հրապարակել է Արցախցի ակտիվիստ Տիգրան Պետրոսյանը։ Չենք կարող ուժով մաքրել իրենց, որովհետև իրավունք չունենք, բայց ամեն ինչ արվում է, որպեսզի այս բացեն։ Ասում ենք, մենք արդեն քանի օր է դա լսում ենք։ Նա ինձ մեզ խոստացավ, որ հիմա 26-ին կոնկրետ այս առումով լինելու է կոնկրետ հստակ խոսակցություն եւ ճանապարհը բացվելու է։ Երեք խաղապահների առաջին անցակետում Արցախ-Հայաստան անխափան կապնապահովելու պահանջը փոքր կազմով ներկայացնելուց հետո Պետրոսյանը տեղեկացրել էր, եթե ճանապարհը չբացեն, ավելի մեծ կազմով են լինելու այստեղ։ Արդեն կասկածում ենք մենք, որպես մանրադրամ այստեղ պահում, թե չէ, եթե մենք զգանք ժողովրդով, որ մեզ որպես մանրադրամ եք դուք ստեղ պահում, կամ ամբողջ ժողովրդով դուրս են գալու, ստեղից դուրս գանք, կամ էլ կանանց երեխաներին հանելու ենք, մենք միջևերջ մեր քաղաքում կռվենք։ Այսօր ավելի մեծ թվով քաղաքացիներ վերածննդի հրապարակից քայլելով անցել են Ստեփանակերտ Շուշի ճանապարհի մեծ մասը։ Պահանջը հստակ է. 2020-ի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության համաձայն բացել Արցախն արտաքին աշխարհին կապող միակ միջանցքը։ Խնդիրներ կան բազմաթիվ, բայց մեր Արցախի ժողովուրդը քաջապես դիմադրում է։ Եղել են ավելի վատ օրեր, դիմադրել ենք, պայքարել ենք։ Նույնպես ժողովուրդը պատրաստ է դիմադրի եւ պայքարի։ Արցախցի ակտիվիստները ռուս խաղապահներին կոչ են արել չտրվել ադրբեջանական սադրանքներին, այդպիսով նրանք կարող են կորցնել արցախցիների վստահությունը։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հակոբյան, Լուրեր, Արցախ։